կարողանեմ Greenfield Tea-ի վերաբերյալ։ Greenfield-ից կար կոնկրետ մի հատ, որը շատ է սիրում, ցիտրուսային, հիմա ոչ միտեղ չի հանդիպում։ Greenfield-ը, եթե չեմ սխալվում, ինքը ռուսական թեյ է։ Ուրեմն սրան երկուսն են նույն համայնն է։ Ուրեմն տեսեք, սրա մեջ կա ապելսին, սրա մեջ չկա։ Սրա մեջ, եթե չեմ սխալվում, կարծեմ խնձորի չիր էր լինում, հիմա չեմ կարող հիշեմ։ Որոնք արդացի մենա գրած էր սև թեյ, դարչին և մեխակ։ Իսկ սրա մեջ է ցիտրուսի համն է, որ ինքն շատ դուրավարի, սա 25 հատ է, սրա մեջ այսպես է, իսկ սա սև թեյ է, սրա մեջ հատիկավոր է։ Ունել եք եշկոտվեցի, որտև հիշում եմ, որ սա մեջ ապելսինի ինչ-որ բաներ եմ նկատել, ու ապելսինի համ սրա մեջ եմ նկատել, սա մեջ կա ապելսինի լիմոն, չորացրած է տենց կեղևներն ա լինում, եթե չեմ սխալում, կարծեմ խնձորի էլ էր լինում, բայց հիմա գրած չի։ Ինչևից է, սրա համ ավելի սուր է, քան սրանը, բայց սա 100 գրամն է, սա գրամը շատ քիչ է, 37.5 գրամ է, 37.5 գրամ է, մայաց խանութներում, Սիթիում սրանք էժան է լինում, ուրիշ խանութներում նայել եմ, սա 850 դրամ, սա 700 քանի էլի 800 դրամ, բայց հիմնականում սա ավելի թանկ է լինում, քան սա, բայց ավելի երկար օգտագործվում է սա, քան սա, բայց թեթևակի, երբ որ օգտագործեք, երկուսն են նույն թեյն է, մեկը պակետիկներով, այսպես, մեկը ուղղակի սև թեյն է, որ պիտի թրմեք, նոր օգտագործեք, կոնկրետ սա ավելի սուր համ ունի, քան սա։ Հիմա ես բացեմ, սովորական թեյն է մեր, տեսեք, այսպիսի թեյերը, այ իրա մեջ ինչ կաչ-կաչ գիտեմ, բայց ես միշտ որակապես ավելի լավը, որպես միշտ սրանք եմ, առավտև սրա մեջ ամեն այդ պշրանքներն ա լցվում, դեմար սա չեմ առե, բայց սրա համ ավելի սուր էր, չնայած սրա մեջ դարչինի համ ավելի արտահայտիչ, ավելի սուր է, ես եսպես, այսպիսի թեյ է, սա արդեն վերջացրեցի, դեն կնետեմ, սա էլ վերջացրել եմ ճիշտ ասած, իրա մեջ սև թեյ եմ լցել, Ռուսաստանից բերված, ու լիմոնի, մանդարինի ու ապելցինի կեղևներ եմ լցել, դրանք հետաքրքիր համ են տալիս, որ մնում է, դա էլ այդպես, սա էլ այսպես, սա էլ վերջացրեցի, արդեն դեն կնետեմ, շատ արագ ասրանք վերջանում, իմ ամենասիրելի թեյն է, հիմա Հայաստանում ինչ թեյր է փորձում եմ, մեկը մնում է սա իմ ամենասիրելին, շատ համով է, նուտելայի հետ էլ էլի որ օգտագործում ես թեյ, սա ամենա համովն է, իմ կարծիքով, չգիտեմ, ես հիմա նոր թեյր եմ գնել, նրանք դուրս չեկավ, հիմա ցույց տամ, տեսեք նոր թեյր եմ գնել, սա դիզայնը շատ դուրս եկավ, դրա համար առա, այս մեկը ընդհանրապես դուրս չեկավ, շատ ցնց արհեստական համհոտ ունի, ցնց դիզայնը, մրգերը, որ նայեցի հատապտուղները վրան, ինձ դուր եկավ, բայց համը ընդհանրապես ինձ դուրս չեկավ, չնայած ուրեմն իրա մեջ հապալասի համով փաթեթներ, մազնավամորի հապալաս, սև թեյ, ազնվամորի հապալասի մուրաբա, սև հաղարջի տերև, վարդի պտուղներ, հիբիսկուս, ազնվամորի մանայցված, և սա, տեսեք, եսպեսի տեսք ունի մեր թեյերը, տերևները միանշանակ կա, իրա մեջ տենց շատ համտված չի,
իր մեջ բանա հենց մրգերնա չորացրած, բայց ինձ ընդհանրապես սրա համը դուր չեկավ, եղբորս ընկերոջը ու եղբորս դուր եկավ, իրենց կտամ, ես չեմ կարող օգտագործեմ, ես որ թեյ շատ եմ սիրում տարբեր փորձել, տարբեր թեյ սիրում եմ փորձարկել, այս համը ինձ համար շատ ցենց արհեստական ու հաճելի չէր, սա չեմ օգտագործի։ Ինչ էի ուզում ասեմ, պակետիկներովին որ դեմ եմ, որովհետև իր մեջ մարացվածն են լեսնում, կոնկրետ այս տեսակ, այս ձևի, այսինց ծանևի բանի կտորը, այս կտորի անունը մոռացա, նա թուղթա, սա բանա արհեստական, սրա մեջ բավականին լավ որակի թեյն է լցրած, օրինակ այս կանաչը ինքը խոշոր թեյն է, փոշինչի լցրած։ Ինչ վերաբերվում է կանաչին, մոխիտոյի համ ունի ինքը ու աղիների աշխատանքին լավ, ես ինքս իմ վրա զգացել եմ, լիմոնի համ կա, լայմի համ, լիմոն փիփր, կանաչ լիմոն, լայմի համնա, կանաչ սրա մեջ մենթոլ կա և կանաչ թեյնա, մոխիտո, սա ինձ դուր ա եկել, ես նաև սրա այս ֆիրմայի ոչ պակետիկովները այս ձևին էի օգտագործում, քաշովը 100 գրամանոցը, անկեղծ ասած սիթից էի արել ու մեջը ճիճուներ կար, չրից ճիճու էր ընկել, թափեցի, բայց ինձ նրանց համն է չի դուր եկել, էլի արհեստական համ ունի, բայց կանաչ թեյ էլի տեսի այդ գրամանոցը, այդ հատիկները շատ խոշոր, լավն էր, ուղղակի այդ համերը, որ տալիս են, մի տեսակ իրանց սազական համեր չեն տալիս, այդպես լավ չի խմբում, իսկ Գրենֆիլդի համարյա բոլոր թեյերն է շատ հպրիատնի խմբում է, դրա համար ես սիրում եմ Գրենֆիլդ, օրինակ եթե կանաչ թեյ առնեմ, ճիշտ ասած սրա որակ ավելի է դուրս գալիս, ավելի հաստ խոշոր կանաչա թեյը, այդ 100 գրամանոցը ոչ պակետիկովները, բայց մի քիչ արհեստական համ ունի, հետերի չրեր խառնած արինեմ, դրա համար կառնեմ Գրենֆիլդի կանաչ թեյ, Գրենֆիլդի կանաչ թեյ էլի ես շատ սիրում եմ, ու Գրենֆիլդի բոլոր այդ համայները շատ ճիշտ է, այն զուգադրումն արած շատ համով է լինում, հաճելի, իսկ այս տեսը կոնկրետ այս մոխիտան, սրանից ես թվում էլի կարող առնեմ, մենց շատ դուրս չեկա, բայց նորմալ, բատը չէր, միջոր այդ ակցիա էր 500 դրամ էր դարձը, մեջն է 20 հատա, սրան մեջ 25 հատա, սրան մեջ 20 հատա, հետո սա շատ թունդ է, այդ մի պակետիկով կարա մի 6 հոգի խմի, իսկ սա թույլ էր, մոտ 2 հոգի կարա խմի, չնայած ես միշտ սա, որ գցում եմ բաժակի մեջից շուտ հանում եմ, ովտև մուք ա լինում, իսկ սա բաժակի մեջ կարամ թողնեմ, հանգիստ խմեմ, սա դոզան էդ իրաբանը, գույնը որ տալիս է, այդքան է թունդ չի, հետել այդպես, այսքան ուզում եմ հաճելի վիդյո էր, իսկ սա ես կոնկրետ սա և սա նման էլի կարմիր ինչ-որ բաներ կար, համոզվածը նանքել է, նանքել համով չի, խորուրդ չեմ տա առնեք, իսկ ովքեր կանաչ թեյ սիրահարեն, սրա մեջ թեթևակի ցիտրուսի համ կզգաք ու դաղցի, սա խորուրդ կտամ, իսկ ինչ մնում է Հայաստան իմ ամենասիրելի թեյերը, դա մնում է արդեն Գրենֆիլդը, Գրենֆիլդի ես տեսականին, վերջ։